Տեսանք, որ նաև Հայաստանի ներկայացուցիչները Թիմո ձեզ հետ Ձեր հետ շփումը եթե վիճաբանություն եք համարում, ապա կարող ենք համարել վիճաբանություն։ Չէ, մեր հետ չէր, ընդդիմադիր որոշ անդամների հետ էր։ Ոչ, ոչ, որևէ վեճ տեղի չի ունեցել եւ եթե դուք նայել եք ձայնագրությունը, ապա տեսած կլինեք, որ չկա վեճ։ Կա հարց եւ տրվել է պատասխան, այսքանը։ Եվ դուք ակտիվորեն այս օրերին ձեր ֆեյսբուքյան էջում առանձին կտորներ էիք, հա, հրապարակում քննչական կոմիտեի մոնտաժված ձայնագրությունից, կարծես արդեն դատավճիռ է, հա, կայացված հարուցված քրեական վարույթի վերաբերյալ։ Նման տպավորություն ենք ստանում։ Դա ձեր տպավորությունն է։ Դու եթե դուք որպես ահաբեկիչ եք ներկայացնում մի բան, որը դեռևս գոնե դատարանով ապացուցված չի։ Կներեք, կանխված ահաբեկչական ակտը, կարծում եմ, պետք է դատապարտվի ոչ միայն մեր կողմից, այլ նաև ձեր կողմից եւ մեր լրագրող գործընկերների կողմից, ընդդիմության կողմից, եւ մենք ցավոք դա չենք տեսնում։ Ընդդիմադիր Թույլ տվեք ավարտեմ, թույլ տվեք ավարտել։ Չենք տեսնում մեր ընդդիմադիր գործընկերների կողմից եւ շատ հաճախ նաև մենք չենք տեսնում նաև մեր լրագրող գործընկերների կողմից։ Նախաքննությունը, նախ նախաքննությունը ավարտված չէ եւ դուք Կա ձայնագրություն, կա ձայնագրություն, որը ապօրինի ձեռ, որը ապօրինի, որը հարցը ինչպես է ձեռք բերվել եւ արդյոք իրական է թե ոչ նույնիսկ։ Փաստաբանը, եթե չեմ սխալվում, հաստատել է, որ ձայնագրությունը, թույլ տվեք ավարտել։ Փաստաբանը վերահաստատել է, որ տվյալ մարդու ձայնն է եւ չկա որևէ այլ միջամտություն, հետեւաբար այն, ինչ գոյություն ունի, անկախ նրանից տարբեր հատվածներ են թե ոչ, նույն օրն են այդ ձայնագրությունները արված կամ ձայնագրվել են նույն օրը կամ տարբեր օրեր, դրանից իրավիճակը չի փոխվում եւ դրանից գործողությունների պլանը չի փոխվում, հետեւաբար այն, ինչ մեզ հայտնի է, դա դատապարտելի է եւ որևէ դեպքում չպետք է թույլ տալ հոկտեմբերի 27-ը կրկնվի կամ հոկտեմբերի 27-ից ավելի վատ իրադարձությունների ականատես մենք մեր օրերում լինենք եւ այն, ինչ կանխվել է, կարծում եմ, շատ կարեւոր է մեր պետության անկախության, մեր պետության ինքնիշխանության, մեր պետության ազատության համար։ Համեցեք։ Եթե գլխավոր դատախազությունը իրավապահ համակարգը Կարծեմ ձեր լրատվականն էր գրել, որ մենք, ես ավագանու անդամների հետ դրսում վիճաբանություն եմ ունեցել, որը իրականությանը չի համապատասխանում։ Տեսանյութ կա, որտեղ ես պարզապես խոսում եմ ավագանու անդամների հետ եւ առողջ քննարկում կա։ Եվ խնդրում եմ, որ այդ առողջ քննարկումը հենց այդպես ներկայացնենք։ Եթե Հայաստանի Հանրապետության իրավապահ համակարգը, քննչական կոմիտեի նախագահը երեկ ասաց, որ այո, ձայնագրությունը ամբողջական ներկայացված չի եւ ամբողջական չէին էլ կարող ներկայացնել, որտեղ անձնական տվյալներ կան եւ այլն։ Այո, կիսատ ներկայացվում է, որ հատվածը որ կարեւոր է քննության համար, դա է ներկայացվել։ Հիմա հարցս էսպիսին է. եթե ձեր խոսակցությունները, օրվա ընթացքում ձեր խոսակցությունները իրավապահ մարմինները լսեն եւ հանրությանը կոնտեքստից կտրված իրենց ինչ անհրաժեշտ է դա ներկայացնեն։ Օրինակ դուք որ քրեակատարողական հիմնարկում կհայտնվեք։ Ես որևէ քրեակատարողական հիմնարկում չեմ կարող հայտնվել եւ չեմ կարծում, որ դրանք համեմատության եզրեր ունեն իրար հետ։ Առավել եւս Ձեզ ժամանակին բռնության մեջ էին մեղադրում։ Ձեզ ժամանակին բռնության մեջ էին մեղադրում ուղիղ։ Անի ջան, ով մեղադրում էր, հաջորդ օրը զրպարտության համար ներողություն է խնդրել, բայց ցավոք էլի որոշ լրատվականներ փորձեցին միայն մի կողմը ներկայացնել։ Դա այլևս այդ թեման փակ է եւ դրանք շահարկելը կարծում եմ ոչ բարոյական է։ Հետևաբար թույլ տվեք շարունակել ձեր հարցի պատասխանը ամբողջությամբ տամ եւ խնդրեմ մեր գործընկերներին թույլ տան ավարտեմ ձեր պատասխանը։ Որևէ կերպ դրանք համեմատելու եզրեր չեն եւ ես որևէ քրեակատարողական հիմնարկում կամ իմ ընկերները չեն կարող հայտնվել, որովհետեւ հիմա խոսքը գնում է ահաբեկչական ակտը կանխելու մասին եւ դուք հիմա որևէ խոսակցություն, օրինակ ես կարող եմ բարեւել որևէ մեկին կամ մի մարդու մասին խոսելիս ասեմ ընկեր ջան եւ այդ ընկեր ջանը դուք համեմատում եք ահաբեկչական գործողությունների պլանի հետ։ Ձեր ներքին խոսակցությունների Մեր ներքին ոչ, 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 չի կարող այդպես լինել, որովհետև մենք նման խոսակցություններ չենք ունենում, որովհետև նպատակ չկա նման խոսակցությունների, հետևաբար չկա նման 2016 թվականի Ներողություն, պարոն Աջապահյանը երբ որ Սասնա ծռերը, հա, գրավեցին ՊՊՑ գունդը, Նիկոլ Փաշինյանը այդ գործողություններն օրինակ չէր որակում ահաբեկչություն, չնայած որ այդ ժամանակվա իշխանությունը նման որակում էր տալիս։ Եվ դա ըստ էության արդեն կայացած փաստ էր, հա, հարձակում էր տեղի ունեցել, սպանվեցին ոստիկաններ։ Ես կարծում եմ, որ 2016 թվականի իրադարձությունների մասին գուցե դուք ամբողջական տեղեկություններ չունեք, և հետևաբար այդ գործողությունները, ես կարծում եմ, որ դրանք կազմակերպված գործողություններ են եղել, օրվա իշխանությունների կողմից կազմակերպված և ներքաշել են մարդկանց առանց իրենց իմացության որոշակի պրոցեսներ գեներացնելու և որոշակի արտաքին մարտահրավերներ, որպես որոշակի արտաքին մարտահրավերներ կանխելու կամ դրանք երկարաձգելու համար։ Փաշինյանն էլ է դրա մի մաս եղել։ Առաջինը ինքը մտավ ՊՊՑ գունդ, ավելին Խորենացի փողոցում հենց ինքն էր գոռում իշխանափոխություն։ Ես այդ հարցին պատասխանեցի, Անի ջան, համեցեք։ Էլինար Վարդանյանը հանձնաժողովի նախագահ չմտավ։ Մի րոպե, կարևոր բան է հայտարարել ժողովուրդ։ Դուք ասում եք, որ դա պրոցես էր կազմակերպված։ Այդ կազմակերպված պրոցեսի հատված եղել է Նիկոլ Փաշինյանը արդյոք թե ոչ, որտեղ ինքը կասկածելի հանգամանքներում առաջինը հայտնվեց ՊՊՑ գնդում եւ այդ Ան ջան, լուրջ հարց տվեք, խնդրում եմ, որովհետեւ ձեր տված հարցը չէ։ Բան եք հայտարարել։ Ես էլ ասում եմ, եթե կազմակերպված էր, ապա Փաշինյանը դրա մի մաս էր, որտեղ ինքը առաջինը կասկածելի հանգամանքներում հայտնվել է ՊՊՑ գնդում, եւ Էլինար Վարդանյանը Ան ջան, Ան ջան, Ան ջան, հիմա հարցը տվել եք, պատասխանում։ Խոսքը գնում է Սասնա ծռերի եւ այդ ժամանակվա իշխանությունների մասին եւ այս Նիկոլ Փաշինյանը որևէ պրոցեսից տեղյակ չէր կարող լինել, հետեւաբար Նիկոլ Փաշինյանը որևէ պրոցեսի մաս չի կազմել։ Ինքը բառացի ասել է, անընդունելի է Սասնա ծռերին որակել ահաբեկիչ։ Այսինքն Բագրատ Սրբազանի այդ խումբը, այդ հեղաշրջման պլանը, այսպես ասած, բերեցին, գցեցին ընդդիմության գրպանը, ասում են, բան են, բայց այո, բառացի ասել է Նիկոլ Փաշինյանը։ Դուք համեմատում եք 2016-ը 2025-ի այն պրոցեսների հետ, ես կարծում եմ, որ 2025-ի Վազգեն Գալստանյանի կազմակերպած պրոցեսները պետք է համեմատվի եւ համեմատելի են 1999 թվականի հոկտեմբերի 27-ի հետ։ Բայց դուք ինչի եք Նարեկ ջան, հարցը տուր, Պարոն Բաքոյան, Նիկոլ Փաշինյանը նախ այսպես Facebook-ում բան էր արել, հրադադար էր հայտարարել այդ, որ այլևս հայհոյախոսությամբ չի զբաղվելու, հետո էլ ասում է, եկեք կոնսենսուսի գանք, մեկս մյուսին չհայհոյենք, ինչու հանկարծ Նիկոլ Փաշինյանը այսպես որոշեց իր դիրքավորումը բան անել, հա, ինչպես Ռուզանն է ասում, ինչու որոշեց կիրթ դառնալ։ Թույլ տվեք չհամաձայնել ձեր տված ձևակերպման հետ, որովհետև վստահ եմ դուք շատ լավ գիտեք եւ վարչապետը կիրթ է եւ կիրթ ձևանալ կամ կիրթ դառնալ հնարավոր չէ տվյալ պահին եւ եթե մարդու ընտանիքին պարբերաբար կպնում են եւ դուք նաեւ որպես լրագրողներ դա չեք դատապարտում եւ ինչ որ պահի երբ հակառակը ինչ որ պահից սկսած մարդը այն դեպքում, երբ իր ընտանիքին շարունակում են նորից վիրավորել հայհոյախառն արտահայտություններով եւ դրան արձագանքում է եւ դուք սկսում եք քննադատել, ես կարծում եմ պետք է նայել, ես կարծում եմ, որ պետք է երկու կողմն էլ ճիշտ ներկայացնել եւ երկու կողմն էլ ճիշտ մեկնաբանել։ Մերի ջան, եկեղեցու մասին խոսք լինել չի կարող, որովհետեւ եկեղեցու մասին խոսք լինել չի կարող, որովհետեւ այս պրոցեսներ, որոնք տեղի են ունենում ոչ թե եկեղեցու հետ է, այլ եկեղեցական որոշակի գործիչներով է պայմանավորված եւ եթե նախկին սրբազանը ահաբեկչական ակտ է ձեռնարկում եւ դա բացահայտվում է, կարծում եմ խնդիրը այլ տեղում է եւ ես կարծում եմ, որ Աստծո տանը ծառայող մարդիկ պետք է ծառայեն Աստծուն եւ որևէ այլ պրոցեսով չզբաղվեն, առավել եւս չզբաղվեն ահաբեկչությամբ։ Ահաբեկչություն, բայց հենց նույն գլխավոր դատախազությունը 2023 թվականին, երբ որ Դանիել Իոնիսյանը պաշտոնական գրություն էր ուղարկի, ասել էր, որ Միքայել Սրբազանը ռազմական հեղաշրջման մասին ահաբեկչական հայտարարություն է տածում, ասել էր արարքը հանցանք չէ։ Իսկ հիմա գլխավոր դատախազությունը առաջ է քաշում ոչ հիմնավոր մի փաստարկ, ասում է նոր լույսի ներքո հանցագործություն է։ Սա է Հայաստանի Հանրապետության արդարադատությունը։ Այսպես են քրեակատարողական հիմնարկներում Հայաստանի Հանրապետության արդարադատությունը առավել քան անկախ է եւ 2023 թվականից հետո էլ մի շարք հոգեվորական Ինչու նախկինում չէ Միքայել Սրբազանի, Նիկոլ Փաշինյանի գրառումները փաստաբաններն են արձանագրել։ Հենց Խնդրում եմ, թույլ տվեք ավարտել։ Խնդրում եմ, չէ, թույլ տվեք ավարտել։ 2023 թվականից հետո էլ արվել են մի շարք հայտարարություններ հենց հոգևոր գործիչների կողմից, որոնք հիմք են հանդիսացել այն պրոցեսների, որոնք տեղի են ունեցել։ Պարոն Բաքոյան, ձեզ չի մտահոգում, որ անընդհատ այս նմանատիպ գործերը նույն դա անունը հասակնալ Մասիս Մասիս Մելքոնյանին են, հա, անընդհատ մակագրվում այս գործերը, որը Հանրապետության կուսակցության նախկին անդամ է եղել։ Սա արդյոք այսպես արդեն որոշված չէ, որ միանգամից նա կալանք կգնա։ Նարեկ ջան, Հայաստանի Հանրապետությունում դատական համակարգը առավել քան անկախ է, առավել քան երբևէ անկախ է, եւ որևէ մեկը չի կարող միջամտել եւ ազդեցություն ունենալ, մի միջամտեք, մի միջամտեք, խնդրում եմ, մի միջամտեք, որևէ մեկը չի կարող ազդեցություն ունենալ դատարանների վրա եւ դուք առնվազն ականատես եք եղել մի շարք դատավարական պրոցեսների, որոնք գուցե նաև մեր սրտով տեղի չեն ունեցել։ Անդադ որ նույն դատավորին է, հա, բան անում, մակագրվում, դա դուք արդյոք հարցեր չի առաջացնում ձեզ, ինչպես է լինում, որ քաղաքական Գիտեք, մի շարք հարցեր կարող են տարբեր իրավիճակներում առաջանալ, բայց հարցը չպետք է ինձ հասցեագրեք, հարցը պետք է հասցեագրեք համակարգին։ Չէ, նորից եմ ասում, ես ժպիտով կվերաբերվեմ Անի ջան քո ասացին, բայց այն ինչ դուք ասում եք, որ մեզ չի հուզում, մեզ մի շարք հարցեր պարբերաբար հուզում են եւ ոչ միայն մի շարք, բազմաթիվ հարցեր են պարբերաբար մեզ հուզում եւ կարող է դատական համակարգի հետ կապված մի շարք հարցեր մեզ էլի հուզեն։ Ձեզ չի հուզում, որ Մայր Աթոռը ԱԱԾ-ով ոստիկանական մեծ խմբով գնացին եւ շատերը դա գրող որակեցին։ Շատերը ովքեր են գրող։ Գիտեք, ինչպես եք դուք ներկայացնում, ես կարծում եմ, որ հավել եմ, ասում էր, որ մոլի նիկոլականներ էլ կային, ովքեր եկել էին պաշտպանելու եկեղեցին հարձակումից։ Ներեցեք, բայց ես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին մոլի չեմ բնորոշի եւ հետեւաբար թույլ տվեք զերծ մնալ այդ մեկնաբանություններից։ Բայց հարձակումը ինչպես եք գնահատում այդ իրավիճակը։ Դուք կադրերը տեսել եք, գիտեք, դուք հիմա նույն բառապաշարով եք խոսում, ինչ երեկ Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարն էր խոսում եւ տարօրինակ կապ եմ տեսնում դրա մեջ։ Համեցեք։ Սոցիոլոգիական հարցման տվյալներ, համաձայն որոնց եկեղեցին համարվում է Հայաստանում հանրության շրջանում ամենաբարձր հեղինակությունը վայելող կառույցը։ Քանի որ գործընկերներս եկեղեցու որոշ սպասավորների նկատմամբ իրականացվող քրեական հետապնդումը համարում են հարձակում, արշավ եւ այլն, մենք չենք համարում դա մի հարց այս համատեքստում։ Եթե եկեղեցին ամենաբարձր հեղինակությունն է վայելում, ինչու հանրությունը փողոցները չի փակել ի պաշտպանություն եկեղեցու եւ այսպես սպոնտան ինքնաբուխ շարժմամբ չի ստանձնել եկեղեցու եւ կոնկրետ հոգեվորականների պաշտպանությունը, ինչու են փողոցները այս անգամ դատարկ։ Նորից թույլ տվեք չհամաձայնել, որ որևէ հարձակում որևէ տեղի վրա, այդ թվում եկեղեցու վրա չկա, կա հարց պայմանավորված մի շարք հոգեվորականներով, ովքեր հեղաշրջման կոչեր են արել, ովքեր պլանավորել են երկրում ահաբեկչական ակտ իրականացնել։ Խոսքը սրա մասին է, եւ կան գործիչներ, ում աշխատանքը գնահատվում է ոչ պատշաճ, եւ տրվել են հարցեր, այդ հարցերին չի տրվել որևէ պատասխան։ Պարոն Բաքոյան, ներող եմ, դուք իրավական ինչու այդ դեպքում բարձր հեղինակություն վայելող գործողությունները սրբապղծություններ Մայր Աթոռի հետ։ Գիտեք, ես ուզում եմ այն քաղաքական գործիչներին, որոնք գոյություն չունեն, չմեկնաբանել։ Պարոն Բաքոյան, դուք իրավական ներողություն, թույլ տվեք ես ավարտեմ, իմ հարցի պատասխանը չեմ ստացել։ Համեցեք։ Պարոն Բաքոյան, իմ հարցին, պարոն Բաքոյան, Ես այստեղ կուզեի անդրադառնալ իրավապահների աշխատանքներին եւ հույս ունեմ, որ այն քաղաքական գործիչները, ովքեր իրենց սպառել են եւ քաղաքական աղբամանում են վաղուց գտնվում եւ որոնք ժամանակին զբաղվել են կոռուպցիայով իրենց նախարար եղած ժամանակ եւ ձեռք են բերել այնպիսի բնակարաններ, որոնց արժեքը միլիոնավոր դոլարների է հասնում եւ ցոփ ու շվայտ կյանք են վարում, ես կարծում եմ, որ այն մարմինները, որոնք մեր իշխանության ժամանակ անկախություն են ստացել, պարտավոր են զբաղվել նաև այս քաղաքական գործիչներով եւ այն ինչ իրենք ժամանակին խլել են ձեզանից յուրաքանչյուրից, մեզանից, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից յուրաքանչյուրից, պետք է վերադարձնեն, կրկնում եմ, պետք է վերադարձնեն, պետք է վերադարձնեն ժողովրդին մեկ հրահանգով, Փաշինյանի մեկ հրահանգով Սամվել Կարապետյանը ձերբակալվեց, այնուհետև կալանավորվեց, հիմա հեծն եք այստեղ խլելու հարցն եք քննարկելու ու խոսում եք արդարադատությունից։ Ընդամենը մեկ հրահանգով դուք ԲԴԽ նախագահ եք փոխում, ընդամենը մեկ SMS-ով, ինչի՞ մասին է խոսքը, ինչ արդարություն։ Ես ձեզ օրինակներն եմ բերում, այս տիրույթում է ձեր արդարությունը։ Ձեր հարցը կձևակերպեք։ Ես ասում եմ, նշված օրինակների տիրույթում է ձեր արդարադատությունը։ Խնդրում եմ, հարցը կոնկրետ ձևակերպեք։ Կոնկրետ ձևակերպում եմ։ Ձևակերպեք։ Կոնկրետ ձևակերպում եմ հարցը։ Ձևակերպեք։ Արդարադատությունը մեկ հաղորդագրությամբ եւ մեկ գրառմամբ եւ մեկ գրառմամբ Սամվել Կարապետյանին ձերբակալելով էլ դրսևորվում, հեծը նրանից մեկ հրահանգով խլելով է, խլելու փորձերով է դրսևորվում։ Դուք նորից իրականությանը չհամապատասխանող հարցադրում եք անում եւ էմոցիաները կամ խնդրում եմ, պահեք, հետո կարտահայտեք, բայց Ո՞րն է, մի րոպե, ո՞րն է էմոցիան։ Ես ասում եմ, ուղիղ գրառումներ են եղել։ Ո՞րն են։ Անի ջան, հարց եք տվել։ Հարց եք տվել։ Հարցը չեք պատասխանում։ Հարց եք տվել։ Դե պատասխանեք հարցին։ Անի ջան, ես եմ որոշում պատասխանել թե չէ, սա մեկ։ Անի ջան, կլինի, որ դու հարցը տալուց հետո, դուք հարցը տալուց հետո բարի լինեք լսել իմ պատասխանը։ Կլինի, որ դուք լսեք։ Բայց պատասխանեք, բայց պատասխանեք։ Դուք նոր էմոցիաներից եք խոսում, հիմա ձեր էմոցիա։ Դե խնդրում եմ լսեք, հարց եք տվել, բարի եղեք լսեք։ Սամվել Կարապետյանի մասով ես չեմ կարծում եւ չեմ համարում, որ մեկ գրառումով է դա տեղի ունեցել։ Ես կարծում եմ դրա մասին պարզաբանումներ տրվել են եւ այնինչ ՀԵՑ-ը իր գործունեության ընթացքում հատկապես վերջի շրջանում իրականացնում էր, դրանք վիճահարույց են եւ խնդիրներ կար եւ նաեւ հանձնարարված էր, որպեսզի ՀԵՑ-ին ՀԵՑ-ը այլևս մի ամսվա ընթացքում այն խնդիրները, որոնք գոյություն ունեն եւ այն անջատումները, որոնք տեղի են ունենում, մի ամսվա մեջ ժամանակ էր տրված, որ դրանք կարգավորվեն, բայց դրանք չեն կարգավորվել։ Երբ որ այդ մի ամիսը ավարտվել է, այդ հենց ավարտվելու ժամանակահատվածում նաև ՀԵՑ-ի սեփականատերը քաղաքական հայտարարություններ է անում, ըստ էության այն խնդիրները, որոնք չեն լուծվել ՀԵՑ-ում եւ տրված մի ամիսը երբ լրացել է եւ հետևաբար հարցեր էին առաջանալու ՀԵՑ-ի հետ կապված եւ քաղաքական հայտարարություններով քաղաքական հայտարարություններ է արվում, որպեսզի պայմանավորեն քաղաքական դրդապատճառներով ՀԵՑ-ի ազգայնացման ծրագիրը։ Սա այն պատասխան է, որ Պարոն Բաքոյան, տեսեք, դուք ասացիք, որ մեկ ամիս ժամանակ է տրվել, որ ըստ էության այն առկա խնդիրները, որոնք կային ՀԵՑ-ում, լուծվեն, չեն լուծվել։ Կառավարության 5-ամյա ծրագիրը մեծ մասամբ չի իրականացվում։ Ինչ պետք է հետևի այս գործընթացին։ Կառավարության հնգամյա ծրագիրը ընթացքի մեջ է եւ 2026 թվականին Կառավարության հնգամյա ծրագրում Արցախը ներառված է։ Ես խնդրում եմ, 2026 թվականին նոր ավարտվում է եւ ասել, որ 2025 թվականին դեռ ավարտված չէ կառավարության հնգամյա ծրագիրը, կարծում եմ դեռ շուտ է։ Բայց Արցախը չկա։ Շուշիի Հադրութի դե Կարծում եմ Լեռնային Ղարաբաղի մասով հարցերը դրանք ստացել են բավարար պատասխաններ եւ հիմա եթե որևէ այլ հարցեր ունեք, ապա խնդրեմ։ Դուք դատական եւ իրավական համակարգի անկախությունից եւ արդարությունից եք խոսում, նաեւ այստեղ մեր հնչեցրած հարցերին ի պատասխան ասում եք էմոցիոնալ է, չոր իրավական տերմինաբանությամբ եթե գնանք, Միքայել Սրբազանի վերաբերյալ քրեական գործը հարուցվել է հունիսի 17-ին, այդ ընթացքում նա չի ծանուցվել եւ միայն հունիսի 25-ին Ազգային անվտանգության ծառայությունը տեղեկանալով, որ նա գտնվում է Վեհարանում, հարձակում են իրականացնում Վեհարանի վրա։ Հիմա սա է ձեր պատկերացրած եւ սա է իրականացնում Հայաստանի Հանրապետության դատական եւ իրավական համակարգը։ Եթե ես չեմ սխալվում, իրավապահները դրա նախորդող գիշերը եղել են Առաջնորդարանում եղել են ոչ առաջնորդարանում, այլ եթե ես չեմ սխալվում, եղել են Գյումրի քաղաքում եւ արդեն առավոտյան նաեւ տեղեկանալով, որ Միքայել Սրբազանը գտնվում է այդ վայրում, այցելել են։ Չէ, դուք դեպքերը խառնում եք, բայց ես ձեզ ասում եմ, Միքայել Սրբազանը չի ծանուցվել, քրեական գործը հարուցվել է հունիսի 17-ին, նրանք միայն որոշում են հունիսի 25-ին ձերբակալել։ Մեր ջան, ձեր հարցին հստակ հետեւյալ կերպ պատասխանեմ, որ դատական համակարգը որևէ մեկի կողմից չունի ազդեցություն եւ ձեր այս հարցը հստակ ուղղված է դատական համակարգին եւ այն մարմիններին, ովքեր այդ գործողությունները իրականացրել են։ Պարոն Բաքարյանին հարցին ձեր գործընկեր Գեղամ Մանուկյանը Միքայել Սրբազանին ձերբակալելու օրը Մայրաթոռի հնչող ղողանջների ներքո ասում էր, որ ժողովուրդ դուրս եկեք փողոց, սա նոր Սարդարապատ է։ Ի՞նչն է պատճառը, պարոն Բաքարյան, որ 60 եւ ավելի տոկոս հեղինակություն վայելող կառույցի պաշտպանությունը չի ստանձնում նույն այդ կառույցի հեղինակությունը այդքան բարձր գնահատած հանրությունը։ Ինչու ժողովուրդը դուրս չի գալիս ի պաշտպանություն եկեղեցու։ Դուք ունեք այդ հարցի պատասխանը։ Ես թույլ տվեք այն ինչ մտածում եմ դրա մասին չխոսեմ, բայց հանրությունը ինքն է որոշում դուրս գալ թե ոչ։ Պարոն Բաքոյան, ինչ եք կարծում հանրային վերջացրեցիք։ Արդյոք սրանից հետևում է, որ եկեղեցին որպես ինստիտուտ է հեղինակություն վայելում, բայց ոչ դրա սպասավորները, հետևապես դրանց սպասավորների պաշտպանության կողմից որպես ինստիտուտ հարգանք այո վայելում է, բայց ես կարծում եմ մի շարք եկեղեցական գործիչներ, ովքեր դուրս են եկել իրենց հոգևոր ծառայության տիրույթից եւ քաղաքական գործունեություն են ծավալում եւ իրենց մասին մի շարք աղմկահարույց բացահայտումներ կան, կարծում եմ սրանով նաեւ պայմանավորված է հանրության որոշակի վերապահում հենց այս անձանց նկատմամբ։ Եզրակացնենք, որ եկեղեցականները հեղինակություն չեն վայելում, հետևապես դրանց պաշտպանության համար ժողովուրդը։ Գիտեք, եկեղեցականներ կան, ես տեսել եմ ինչպես են իրենք հոգևոր ծառայություն մատուցում եւ ինչպիսի կյանքով են ապրում, եւ ես որպես աստվածավախ մարդ համբուրում եմ այդ եկեղեցականների աջը, բայց այն եկեղեցականները, ովքեր իրենց ծառայություն տիրույթից դուրս են, ես կարծում եմ, պետք է զբաղվեն այն ամենով, ինչով որ սկսել են զբաղվել՝ քաղաքականությամբ, բարի գալուստ քաղաքականություն, եւ թող եկեղեցուն էլ հանգիստ թողնեն։ Ես կարծում եմ բավարար պատասխանեցի։ Ես կարծում եմ բավարար պատասխանեցի, բայց ես այս ընթացքում նաև միտք գեներացա, որի մասին կուզեմ խոսել եւ կարծում եմ արդեն ավարտում ենք։ Հենց իմ հարցը ժամանակ որոշեցիք։ Նարեկ ջան, կպատասխանեմ ձեր հարցին, բայց ինձ հետաքրքիր է, որ նաև մեր լրագրող գործընկերների կողմից հարցադրում է նաև հենց վերջի իրադարձությունների մասին այլ կերպ կամ այլ տեսանկյունից չբարձրաձայնվեց։ Այ օրինակ, ինչպես կանխվեց նոր ահաբեկչությունը կամ արդյոք այդ ահաբեկչությունը, որ տեղի ունենար, ինչպիսի հետևանքներ կունենար։ Եվ ես այս հարցադրումները պարզապես չլսեցի։ Իշխանը Զարթյան, էս որերորդ գործն է, ինչ ճակատագիր են ստացել։ Դուք գիտեք, էս որերորդ գործն է Նիկոլ Փաշինյանի օրոք։ Բազեյանի գործը կա, իշխանազավթման հետ կապված, Տերևաթափի գործը կա, Աշոտ Երկաթենց գործը կա, ու բոլորը, ու հանկարծ բոլորը մեծամասամբ ազատության մեջ են, բացի Սերոբ Գասպարյանի գործի։ Հասկանում եք, եթե այդքան ռեալ է տենց վտանգը, այդքան ռեալ է, բա այդ ծանր հանցագործները ինչ են անում է փողոցում։ Եթե տենց ծանր հոդվածներ են, այդքան ռեալ է այդ վտանգը, այդքան շոշափելի է, ինչ են անում փողոցում։ Ասում եմ, ինչ են անում։ Գիտեք, էս որերորդ նմանատիպ գործն է։ Ուզում եմ ասեմ, դուք եք այս հոդվածները դարձրել եք սենց ձեռքի հետ խաղալիք։ Այն կառույցներին, ովքեր զբաղվում են դրանով, ձեզ կպատասխանեն։ Ասում եմ, ծանր, բա ծանր հանցագործները ինչ գործ ունեն փողոցում։ Շատ լավ։ Պարոն Բաքոյան, դուք ինչ եք կարծում, Նիկոլ Փաշինյանի առաջարկած այս սցենարը աշխատելու է, թե չէ, այդ հանրային կոնսենսուսի գալը, ոչ հայհոյանքներ չտան միմյանց, կարծում եք դա կաշխատի։ Գիտեք, շատ կարևոր է, որ հանրային տիրույթում քաղաքական գործիչների խոսքը շատ ավելի անաղարտ լինի, բայց ցավոք մենք նաև նկատում ենք, որ ընդդիմադիր մեր գործընկերները հենց իրենց կարևոր մեխերից մեկը գործունեության համարում են նաև նման գործելաոճը, հետևաբար ես իմ անձնական կարծիքն է, որ ընդդիմությունը իր որդեգրած քաղաքականությունից, գործելաոճից պայմանավորված նաև հենց իրենց բառապաշարով պարզապես չեն փոխել։ Եվ երբ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ ով հայոյի համարժեք պատասխան կստանա, սա արդյոք չի նշանակում, որ պետությունը չի կարողանում իր քաղաքացիներին օրենքներով պաշտպանել, որ հայհոյանքի դեմ, այսպես հայհոյանք է մենք հայհոյանքը քրեականացնող օրինագիծ բերեցինք եւ հենց մեր սիրելի գործընկերներ, լրագրող գործընկերները, քաղաքասարակության ներկայացուցիչները, նաև բազմաթիվ քաղաքական գործիչներ, ընդդիմությունը քննադատում էր այս օրենքը, որը ամբողջովին կարողանում էր կարգավորել այս դաշտը, բայց ցավոք հենց ձեր ճնշման եւ մեր քաղաքասարակության եւ մնացած գործընկերների ճնշման ազդեցության տակ մենք որոշեցինք, որ այդ փոփոխությունը պետք է իրականացնել։ Երբ վարչապետն ասում է, հենց ինձ հայհոյեցիք, ես էլ ձեզ կհայհոյեմ։ Գիտեք, երբ մարդու ընտանիք են մտնում եւ դրա մասին տարիներ շարունակ լռում են, ես կարծում եմ, այստեղ նաև ես կարծում եմ, լավ չասեմ ում աջակցության անհրաժեշտությունը կար, բայց ես կարծում եմ, որ անընդունելի է մտնել մարդկանց ընտանիք։ Եթե խոսքը վերաբերվում է աշխատանքին, ապա այս մասով բազմաթիվ քննադատություններ կարող են լինել, բայց մարդու ընտանիք մտնելը դա բարոյականության սահմաններ հատելն է, եւ եթե կա մարդն էլ ընդունակ է համբերության եւ համբերության իր սահմանագիծը ունի եւ այդ սահմանագծից հետո ինքն է որոշում ինչպես պատասխանել այն հայհոյանքներին կամ հայհոյախառն քննադատություններին, որոնք ուղղված են իր ընտանիքին։ Եւ հետեւաբար ինչ որոշում էլ որ ինքը կայացնի, ես կարծում եմ այդ որոշումը իր եւ իր ընտանիքի համար։ Ներողություն, պարոն Բաքոյան, դուք որ այսպես նեղվեցիք, հա, որ չէ, ասում եք, չեք հարցնում, ինչպես է բացահայտվում։ Ես չեմ նեղվում, ես պարզապես դրա մասին, ես գուցե նաև նեղվում եմ եւ ցավ եմ ապրում։ Լավ, արեք չկենտրոնանանք այդ բառի վրա, բայց կարող ենք կենտրոնանալ։ Ինչ ունեք ասելու, որ այսպես մտահոգել էր ձեզ, որ այդպիսի հարց չհնչեց, թե ինչպես է բացահայտվել այդ ենթադրյալ հեղաշրջման։ Գիտեք, մոտեցման հարցը ինձ հետաքրքրում էր նաև մեր մեդիա դաշտի։ Հիմա ես հարցնում եմ, ինչ ունեք ասելու դուք։ Ես իմ ասելիքը ամբողջությամբ ասացի։ Դե բա եթե ասելիք չունեիք, ինչու էիք ուզում, որ նման հարց հնչի։ Ես չասացի, ես ասելիք չունեի։ Ես իմ ասելիքը ամբողջությամբ ասացի։ ձեր տված բազմաթիվ հարցերի միջոցով։ Պարոն Բախոյան, դուք ինչպես եք վստահում մի քննչական կոմիտեի աշխատանքի, թեկուզ Շատ լավ ենք վստահում։ Չէ, որի շենքից 590 հազար դոլար պարզապես ստանում են։ Շատ լավ։ Ինչպես եք գնա։ Հարց տվեցիք, պատասխանեցի, շատ լավ ենք։ Շատ լավ աշխատել են։ Ոչ, շատ լավ ենք վստահում, հարցրեցիք, ինչպես եք վստահում, ասեցի շատ լավ ենք վստահում։ Կապ չունի, 590 հազար տանում են իրեն։